Ai sëragrum ditek. Hoke ban Kristina Grigoriana mer hyrne verçin ankam. Tesnenk te inç oktakar informatsiayov na kgisvi. Orinak yete unenk siropakas, mer organizma portselu e phntrel glukoza. Aghchiknere verçin ankam petke marzven Levoni ghekavarutyam. Toin. Sho bernales. Չորս։ Երկու ամիս գտնվելով նույն առանձնատանը, որքանով են հասցրել ճանաչել միմյանց մեր մասնակիցները։ Ես ուզում էի անել այնպես, ինչ ուզում էր իմ նախկին ամուսինը, ես հարգում էի, քանի որ իմ համար շատ կարևոր էր, որ իր սրտով լինի։ Ես 3 անգամ ընկել եմ ավտոմեքենայի տակ։ Փոքր վախտ, ես ունեցել եմ մականում, կյաժ մարիշ։ Հոգեբան Կրիստինա Գրիգորյանը մեր մասնակիցների հետ եղել է սկզբից ու այս անգամ ամփոփելու է կատարած աշխատանքը։ Ողջույն աղջիկներ, ինչպե՞ս եք։ Ողջույն։ Բարև ձեզ, լավ եք դուք։ Լավ դուք։ Լավ։ Այսօր ուզում եմ զրուցենք մեր անցած փուլերի մասին, երբ ձեզ խնդրել էի ուղակի գրի առնել էմոցիաները եւ ցանկությունները ուտելուց։ Հա։ Ուզում եմ համեմատական տանենք սկզբի և արդեն ավարտին մոտեցող ժամանակահատվածի միջև։ Առաջի ամիսը հիմնականում էմոցիաները եղել է մի էմոցիա, որ ինձ թվում էր, որ ես քիչ եմ ուտում։ Պակասում այնց, ես ուտում եմ ու չէի զգում, որ ես կշտացել եմ։ Ու կշտացել եմ ոչ թե ստամոքսով, այ ուղեղով, ես ուզում էի էլի, էլի լիներ կուտեի, էլի լիներ կուտեր, բայց մի քիչ հետո մի քիչ փոփոխվեց։ Ու ես արդեն կարողանում էի լսել ստամոքսս, այսինքն փոքր չափաբաժինը ուտում էի ու կշտանում էի համ ուղեղով, համ ստամոքսով։ Որքան ժամանակ գրի առնելուց հետո դու փոփոխություն նկատեցիր։ Մենք մի քիչ ուշ էինք սկսել, բայց ես մինչև այդ դա ֆիքսում էի, այսինքն մեկ ամիս ես չէի կշտանում, լիարժեք առաջի ամիսը ես չէի կշտանում։ Այ մյուս ամիսը որ սկսվեց, ես կշտանում էի լիովի։ Այսինքն հոգեպես բավարարվածությունը չէր գալիս։ Հա, առաջի ամիսը չէր գալիս։ Դված չափաբաժինը ձեզ բավարարում էր, տալիս էր բավականաչափ էներգիա, բայց դուք չէիք կշտանում ուղեղով։ Հա, իմ մոտ չափաբաժնի խնդիր չկար, բայց իմ մոտ կար ակտիվ համերի, այսինքն աղի, կծու, թթու, քաղցր, դրա պակասն էի զգում, քանի որ մենք քիչ ենք աղը լցնում համեմունքները, մնացած բաները քաղցրը սկսեցի մրգերի միջոցով ոնց որ բավարարել, հա, իսկ աղի ու կծուի պահը կամաց-կամաց ոնց որ անցավ իմ մոտ։ Քանի որ խոսեցինք օրգանիզմի պահանջից, օրգանիզմը հիմնականում չի սխալվում եւ հստակ տալիս է այն մթերքի կամ էմոցիայի պահանջը, որը մենք ունենք։ Մենք կարող ենք լսելով եւ հետեւելով ինչ է ուզում մեր օրգանիզմը հասկանալ ինչի կարիք ունենք։ Օրինակ, եթե ունենք սիրոպակաս, մեր օրգանիզմը փորձելու է փնտրել գլյուկոզա, շաքար ամենտեղ։ Եթե ունենք չլուծված որևէ խնդիր, տագնապային որևէ վիճակ, ստրեսային վիճակ, օրգանիզմը փորձելու է փնտրել սուր համեր, աղի, կծու, թթու եւ սիրիկի օրգանիզմի պահանջմունքը, երբ սկզբնական հատվածում օրգանիզմը փորձել է փնտրել սուր համեր, նույն երևի ստրեսային իրավիճակն է, որը պրոյեկտում հայտնվելուց հետո շատ բնական էր, որ պետք է լիներ։ Որոշակի փոփոխություն է արդեն կյանքի։ Մեր գիտակցված սնունդը ընդունելու ազդանշանը դա հաճույք ստանալն է։ Եթե մենք ուտելու պրոցեսից ստանում ենք մաքսիմում հաճույք, ուրեմն սնունդը ուտում ենք գիտակցաբար։ Իսկ չափաբաժինները արդեն պակասացնելը, որոշ բաներ ռացիոնից հանելը, դա ուղղակի հեշտ տրվող հարցեր են լինում։ Այդ մասին կուզեի ասեք։ Իմ մոտ կոնկրետ չեմ սիրել ավսյանկա, հանգիստ ուտում եմ, չեմ կար ասեմ հաճույքա պատճառում, բայց ես իրեն սկսել եմ հանգիստ ուտել, բայց այսինքն ճիշտ ճանապարհին է։ Կիֆիրը, որը որ ես չեմ կարում ոչ մի, այս երկու ամսվա ընթացքում ես ոչ մի կերպ չկարողացա հարմարվեմ իր հետ։ Ճիշտ ճանապարհին եք եւ որոշ ժամանակից կգաք այն
արդյունքին, որ կարողանաք հաճույք ստանալ բուն պրոցեսից, անկախ նրանից ինչ եք ուտում։ Օրգանիզմը ի սկզբանե ունի պաշտպանական մեխանիզմներ, որը գիտակցական մակարդակում չի կառավարվում, եւ այն ինչը որ գեղ է, լավը չէ, հիշեցնում է կամ ասոցացվում է ինչ որ վտանգավոր բաների հետ, օրգանիզմը պարզապես ի սկզբանե բլոկավորում է կամ արգելում է ինքնապաշտպանական աշխատանք կատարելու համար։ Կարելի ասել, որ բոլոր ուտեստներից ես ստանում եմ հաճույք։ Այսինքն, բացի սպասից, ամեն ինչ, ինչը ես այստեղ կերել եմ, դա իմ համար հաճելի էր։ Բայց սպասն էր վերջում։ Հետո դաժե նույնիսկ սպասը, ես երկրորդ անգամ, երբ որ դա եղավ մեր ռացիոնի մեջ, ես մեծ հաճույքով կերա։ Բայց իմ խնդիրը, մենք արդեն ասել ենք, եղելա քանակը։ Այսինքն, նույնիսկ ես տունը ուտում էի օգտակար ուտելիք, ես չեմ սիրում fast food, այնպես վատ բաներ ես չեմ սիրում, ես հասարակ եմ սնում, բայց քանակը, այսինքն, եթե պետքա չափաբաժինը լինի այսքան, ես ուտում էի կրկնակի ավել ու երրորդ, չորրորդ պորցիան կարայի հանգիստ ուտեի։ Բայց այդ դեպքում արդեն գիտակցված սնունդի ընդունում չի, որովհետև երբ որ դու ուտում ես շատ, մեզ մոտ գալիս է բուլիմիան, որը որ սրնդի վարքագծի շեղում է։ Հա, իհարկե։ Գալայի նախորժակ, շատ ուտել, ինձ թվում է հաղորդման այս փուլում այդ խնդիրը ձեզ մոտ արդեն հաղթահարված է։ Այո, այո։ Առաջի ամիսը դժվար էր, այս երկրորդ ամիսը ու հիմա վերջի պահերնա, ու ես հասկանում եմ, որ այդ մեծ խնդիրից, որ ես ունեի չափաբաժնի հետ կապված, ես ազատվել եմ։ Շատ լավ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, գոհ եմ շատ մեր անցած ճանապարից եւ հասած արդյունքներից։ Իհարկե, արդյունքները վերջնական չեն, մենք անդադար աշխատելու եւ կատարելագործվելու տեղ ունենք, բայց կարծում եմ, հասնելով վերջաբանին եւ անցնելով այս ճանապարհը, դուք արդեն հաղթացեք, քանի որ ձևավորել եք սննդային նոր վարքագիծ, եւ դա երկարատև ծառայելու է ձեզ, դառնալու է կենսակերպ։ Շնորհավորում եմ եւ ուրախ եի։ Լևոնի համար 2XL-ը հետաքրքիր փորձարարությունների դաշտ էր նաև, քանի որ որպես մարզիչ նա ամեն անգամ մտածում էր հետաքրքիր վարժություններ, որպեսզի մարզումները չլինեին հոգնեցուցիչ ու տանջալի։ Այս անգամը նույնպես բացառություն չէ։ Աղջիկները նախագծի շրջանակներում վերջին անգամ պետք է մարզվեն Լևոնի ղեկավարությամբ։ Մարիամը ավելի հարմար է։ Հինգ, ինչ ավա հարմար, վետ։ Դժողքի կրակներում, կոնքեր է լայն ասիր։ Ութ։ Վերջի վերջո պորտապարույ է, չէ։ Ինը, այո։ Այդ կապ ունի, հա։ Տաս, իհարկե, մի քիչ։ Գենետիկան է իրականում իրանը խաղում, բայց… Տասնը մեկ, տասնը երկու։ Մնաց վերջինը, ոպա, պախվեցինք, ոպա, թույն։ Երկու։ Թույն։ Երեք։ Չա բռնել ես։ Չորս։ Հինգ։ Վեց։ Յոթ։ Ութ։ Թույն։ Ինը։ Տաս։ Տասնմեկ։ Օպա։ Երկու։ Վսա ջիգեր։ Մալազես։ Դե լովը վերջի պարապմունքը որոշեց, այն վերջի ուժերը տեսնի, մենք ինչին ենք ունակ, ինչ կարանք չանենք, հետո մեր մարմինը ձևափոխվել է, մեր մկաները ավելի ուժեղ են, մենք ավելի թեթև ենք, մենք ավելի դիմացկ ունենք, ամեն մեկս լավ քաշ են կորցրել, եւ նա դա գիտակցելով մեզ տվեց նենց վարժություններ, որ մենք դիմանանք ու շատ հետաքրքրել, ինչպես միշտ։ Հետաքրքիր, ծիծաղելի, ոչ հեշտ, ինչպես միշտ դժվար, բայց էլի եմ ասում, իմ մկաները բավականին սովոր են, ես կարողանում եմ դա անեմ, իմ համար հաճելի է, ես շատ եմ սիրում վարժություններ, մարզվել առանձին ես սիրում եմ, ու մարզվելու ընթացքում ինչքան ստեղ մասնակից կար, եթե ինձ ասեին, ով ավելի շատ կնքանիստ կանի, ով ավելի շատ այն կանի, ես բնականաբար ավելի շատ կանեմ, բայց դա կլիներ անարդար,
որովհետև այդ իմ պրոֆեսիան է, իսկ աղջիկներինը ոչ։ Հիմա նայեք, անում ենք երկու հատ պոլո, երրորդը ամբողջական պրիսետ, 40 վայրկյան, գնաց, 1, 2, 3, 1, 2, 50 վայրկյան, 2, 3, 4, 2, 3, 4, լավնա, 20 վայրկյանը լկա, դիմանում ենք, դիմանում ենք, հոյակապ, հիմա պոլու պրիսետից հետո ծատք նորից ենք իշնում, նոր ենք իշնում, հայակապ, հա, բայց մի անգամից իներտի չէ, առանց ընպալու։ Երեք, հինք, հինք, միակ թույն, դզեց, ես ինչ բացականչությունը, ահա, դիմանում ենք, հինք, հայակապա, շատ լավնի, Սյո, մի հատ խնդիր տամ, ճիշտ այրան սովորաբար ձողով են անում, բայց փորձենք գանտելներով տակից դուրս գանք, կքանիստ ենք անելու հասարակ, խորը նստելով, բայց մի պայմանով, գանտելները գլխավերվում, այս ենց ուղիղ պահում ենք, մնա նույն դիրքում, տվյալ պարագայում ամբողջությամբ մեջքի մկանները շատ ուժեղ ինտեգրվում են աշխատանքի մեջ, փորձենք տասատ այդպես անենք, բռնեցինք, ոտքերը ուսերի լայնության, ոտնաթաթերը մի քիչ դեպի դուրս, որ կարանաք խորը նստեք, գանտելները մաքսիմալ ուղիղ և ահա գլխավերևում, գնաց, լավնա, խորը, ավելի խորը, շատ լավա, խորը, սուրջեմ առաջնայի, շատ լավա, Եվս տասատ, խորն ենք նստում, այդ են սուրջան։ Ընթացքում փոփոխությունները կասեմ, լավ։ Ոքե։ Գնացինք։ Գնացինք, սիրիք պատրաստ ես։ Մեկ, երկու, երեք։ Ալելույա։ Շատ լավ։ Եվս երեք հատ։ Կանտելները իջացրեցինք, հիմա ուղիղ պահած, իշնում ենք 90 աշճան ու մնում ենք ներքևը, գնաց, կանգնեցինք, նորից, գնաց, լավնա, հիմա սկսում ենք ծատքով, գնաց, մեկ, երկու, խորը, երեք, չորս, դարան զմպալու, շատ լավնեք։ Համ հաճելի էր, լավ մարզվեցինք, սենց լավ ձգվեց, այսինքն կրտնեցինք, ինչը որ մեզ պետքա, ծանր չեր ու ծիծաղալու էր, զմարճանի բան էր, պարապունք էր, տարբերվող էղելա պարապունքներ, որ դրանց հետո շատ դժվար եմ քայլել, բավականին շատ բռնվել էի, բայց այսօրվա պարապունքը համ հաճելի էր, համ ծիծաղալու էր, շատ դուրս եկավ։ Ասում եք ինձանից պրծնում եք, հա։ Մեզնից պրծում չկա, ու քեզնից էլ։ Նայեք, երեխեք, իրականում ամեն ինչը մի կողմ դրած, մաքսիմալ լուրջ, ինձ իրոք շատ հաճելի էր ձեր հետ աշխատելը, ձեզ տանջելը, այսպես ասաց, նորից եմ ասում, շատ հպարտանում եմ ձեզանով, հուսով եմ, եթե կարիքս ունենակ, ես միշտ սիրով բացեմ ձեզ ցանկացած խորհուրդը ոգնելու, ինչու չէ, նաև նախագծից հետո մարզելու, կարևոր մի բան, եթե դուք ստեղ եք, եթե դուք եկել ասել եք ես հարթակին, ապա ըստիս ձեր համար սա խաղուպարը, այսինքն բարձունքի հաստելը շատ հեշտ է, դժվարա պահելը, մնալ այդ բարձունքի մոտ վրա, այո, միանշանակ դա շատ անգամ ավելի դժվարա, ուստի խորհուրդս, պահեք նույն ալիքը, որը որ բռնել եք, այսպես ասած, խնդրում եմ, ձեզ հաճելի ֆինալ եմ մաղթում, շատ շնորհակալ եմ, մեջ միլում այլ դու ես, մի պստել հա, ասում, մի պստել չէ, էյական բան, մենք քեզնից իմացանք ու ստացանք, կաչալս պոլիշ անելու,
Բակա։ Լավ է։ Մնացինք ես ու դու։ 2 ամիս գտնվելով նույն առանձնատանը, որքանով են հասցրել ճանաչել միմյանց մեր մասնակիցները։ Լիլիթը նրանց հետ որոշեց խաղալ «Հավատում եմ, չեմ հավատում»։ Ասում ենք փաստ մեր մասին ու փորձում ենք գուշակել, որն է ճիշտ, որն է սխալ։ Սկսենք ինձանից։ 12 տարեկանում ես փողոցում վաճառել եմ իմ պատրաստած ձեռագործ աշխատանքները։ Ելնելով Լիլիթի բնավորությունից, ես հավատում եմ, որ ինքը վաճառելա։ Ախր բիզնես մարդը, ինքը արդեն փոքրուց բիզնես մարդը, մարդ, որ հետո դառնում է բիզնեսմեն, ինքը դաժե 5 տարեկանում կկարողանա որևէ փոքր գործ անի, հետո հետագայում դա դառնու ավելի մեծ գործ, ու իսկապես ես էլ եմ հավատում, տենց կարա լինի։ Դուք ճիշտ եք, այո, ճիշտ պատասխան։ Վաճառել եմ փափուկ խաղալիք։ Այսքան ձեռքով սարկում էր փափուկ խաղալիք ու վաճառում էր, բայց վաճառում էր։ Ես պապաս հետո այ այդ տեսել էր ու շատ զվատ էր իմ մամա։ Հետո փափուկ տեղեր էին առաջացրել ոսկորների տեղը։ Լավն էր։ Փաստի մասին, դպրոցական տարիքում ես շատ ուժեղ, դաժանաբար ծեծել եմ մի տղային, ով եղել է իմ դասարանցին, ու դրա պատճառով ես նույնիսկ եղել եմ ուչոտում, այսինքն ոստիկանությունում ինձ դրել են ուչոտի։ Հավատում եմ, այն որ Արմինեի վրա ոնց որ գոռաց, ինքը պատկերացնում եմ։ Ես ահավոր չեմ սիրում, որ ինձ դա մեկը գոռում է։ Մի խաբիր ինքդ, մի գոռա։ Էհե։ Այ քեզ բան, այդ էր մնում պակաս, մեկը իմ վրա ձայն բարձրացնի։ Անադեկվատ։ Ոչ։ Ճիշտը պետք ասեմ, դու չի ասեմ։ Իրականում բնականաբար ես տենց բան չեմ արել, որովհետև ես պացիֆիստ մարդ եմ։ Մինչև 16 տարեկան ես եղել եմ լուսնորդ, իսկ հիմա քնից մեջ խոսում եմ։ Կտեսնենք, ինչքանով եմ ես մարդ ճանաչում, ինչքանով ոչ, ու ես չեմ հավատում։ Իսկ ես հավատում եմ։ Ես լրիվ հավատում եմ, որովհետև տենց խոսակցության մեջ մեր մեջ եղելա, որ Սիրիկա ասելա, որ միշտ քնելու հետ որևէ ինչ-որ մի պրոբլեմներ ունեցելա, այսինքն արթնանալու եւ այլն, ու ես հավատում եմ, սա ճիշտ փաստ է։ Չէ, չեմ հավատում։ Իրականում ես переходный возраст ում բան եղել եմ լուսնորդ ու մի քանի անգամ դաժե մամաս բախտս բերել որ արթուն ա եղել, վերցրել եմ վեր մակս ու բարձս քնից մեջ ու զսել գնամ տրից։ Մամաս ասում է՝ ուր ես գնում։ Ասում եմ՝ բան հորքուրիս տունն են հենց մեր կողքներ, ասում գնում եմ հորքուրենցս տուն, ասում այս գիշերվա ժամին ի՞նչ հորքուրենցս տուն։ Ես ինձ եղանում եմ որ չի տուն, գնում հետ պարկում քնում։ Բայց հետո անցավ։ Դրսի կատուների եւ շների հետ շփումից ես ձեռք եմ բերել քարակոս հիվանդություն։ Ես ավանդում եմ։ Ճիշտն ասաց։ Որտեղ դու կենթանին ես շատ ես սիրում, ես նկատել եմ։ Ես էլ եմ հավատում, մի կողմից հավատում եմ, դու սիրում ես իսկապես, դու ասել ես կատուշում, բայց չգիտեմ խի, ինձ թվում է, որ այդքան էլ դու ձեռ չես տա, այսինքն կկերակրես, չես նեղացնի, բայց ձեռ տաս, ինձ թվում է, չէ, ես չեմ հավատում։ Եվ ճիշտ պատասխանը այո, մոտ միջև 16 տարեկան, այո, ինչքան շուն ու կատու կային, Զիբլի ամանից ես վերցնում էի տանում էի տուն, կերակրում, լողացնում եւ հետո բաց էի թողնում, բայց ոչ իմ կամքով էլ, ծնողներս ստիպում էին։ Էլի պատանի տարիքում ես գնում էի եկեղեցու դպրոց, Վասկրեսնե շկոլա կոչվում է, բայց Ռուսաստանում, ու երբ էր գնում էի դպրոց, իմ գլխի մեջ կար ուժեղ միտք, որ ես ուզում եմ դառնամ մանաշկա։ Ես հավատում եմ։ Ես հիշում եմ, որ դու գնացել ես եկեղեցական դպրոց, բայց չգիտեմ, ուզել ես մանաշկա դառնալ։ Ես հավատում եմ։ Ես չեմ հավատում։
Այո, ես գնում էի դպրոց եկեղեցու մոտ, բայց մանաշկա ես չէի ուզում դառնալ։ Երկուսի պատասխանը կարելի ասել, որ ճիշտ է։ Ես մինչև հիմա երեկոյան ժամերին սիրում եմ խաղալիքներով խաղալ։ Հավատում եմ։ Ես էլ եմ հավատում, քանի որ եթե դուք մտնեք Սիրիկի սենյակ ու նայեք իր տունբջկա, տունբջկայի վրա ոնց որ մանկական աշխարհ լինի, լիքը խաղալիքներ, տարբեր ձևի, տարբեր գույնի, ու ինձ թվում է ինքը կարա նաև խաղա։ Չեմ տեսել ինքս իմ աչքով որ խաղում է, բայց հավատում եմ։ Իրականում սուտանդա։ Ես սիրում եմ խաղալիքներ, բայց սիրում եմ ունենալ ուղակի։ Այսինքն, դաժե իմ շորերը խաղալիք աշխատում եմ, ինչ-որ մուրճաշկեքով լինի, բայց չեմ խաղում, այդ կարգի չեմ գժվել։ Տղայիս անունը միջև նրա ծնվել է, ուզում էի դնեի ուրիշ անուն, պետք էր լիներ Ադրիան։ Իմանալով Լիլոին, ինքը որ մի բան ուզում է, ինքը անում է, ես չեմ հավատում։ Ճիշտ պատասխանը Մարիամինն է։ Այո, ուղղ 9 ամիս ես խոսում էի, որ ինքը պետք է լիներ Ադրիան։ Ես ուզում էի անեին այնպես, ինչ ուզում էր իմ նախկին ամուսինը, ես հարգում էի, քանի որ իմ համար շատ կարևոր էր, որ իր սրտով լինի։ Փոքր վախտ ես ունեցել եմ Մականում, Կյաժ Մարիշ, բայց որպես սենց գողական Կյաժ Մարիշ, որով հետև ես կամ փախնում էի տնից մանկապարտեզ, կամ մանկապարտեզից հավաքում էի երեխաներին, փախնում էի տուն և մեր հայաթի ներսում, բոլորը ուզում են լինեն մեծ երեխաներ, ուզում են լինեն փոքր երեխաներ, իրանք լսում էին ինձ։ Ես պահում էին մեր հայաթը իմ բռի մեջ։ Հիմա, մինչև հիմա, եթե մտնեք մեր հայաթ, ասեք Կյաժ Մարիշ, բոլորը ինձ կհիշեն, կասեն, ահ, ինքն է։ Ես հավատում եմ։ Հավատում եմ։ Որովհետև իրականում այ տենց պատմություն կա, իրականում տենց բան եղելը, եղելը այ տենց աղջիկ։ Փոքր տարիքում շատ էի սիրում կարակ, պաղպաղակի պես հենց կծելով ուտում էի։ Այո, ճիշտ է։ Հաստատ ճիշտ է, որովհետև ես այդ պատմությունը լսել եմ։ Իրականում շատ փոքր ժամանակ է եղել, տունը սենց աժոտաժ մարդիկի, սենց չգիտեմ ինչ-որ առիթ է լինում, դե զգում են, որ ես չկամ, ուրեմ, ուրեմ, մամաս գնում է կուխնյատ, ես մա խալաջինիկի տակ, սենց են բաները կա, են բրիկետ մարոժները, այդ ձևով բռնած կծելով ուտում, մտածում ասպես որտեղից է մարոժները, ոնց է հասել վերևից վերցնի, վերջում մոտիկանում է, տեսնում, որ ես կարակ եմ ուտում։ Это было давно и неправда. Ես ունեմ մեր քերը կեղևով ուտելու հատկություն։ Ես չեմ հավատում։ Ես չեմ հավատում ու ամեն սնունդը, որ դու ուտում ես, դու չգիտեմ հազար անգամ կլվաս, կմաքրես, կկլպես, կկտրատես, նոր կուտես։ Ես էլ չեմ հավատում։ Ճիշտ է կան, ես չեք պատասխան։ Շատ տարօրինակ լիներ։ Ես ունեմ լուրջ պսիխոլոգիչսկի խնդիր, ներկա պահին դա չկա, բայց երբ Ռուսաստանում էի 8 տարի առաջ, ես դաժա անցել եմ մի փոքր բուժում, այսինքն ռաստրոյստվ է լիչնեսցի, կարա լինի մի եսը, երկրորդը, եթե մի 15 տարեկանում է, ես մտածում է ուղակ ինչ-որ մի պատանի տենց խնդիրա, գնալով դա ավելի բարդացավ ու ստիպված ինձ տարել են պսիխատերապևտի մոտ, անցել եմ բուժում ու դեղեր, բայց հիմա ներկապային դա չկա։ Ես չեմ հավատում։ Դու բավականին նորմալ պսիխիկայով մարդ ես, ինչ կարող որ կարացել եմ ճանաչում։ Ես հավատում եմ։ Տենց խնդիր ես չունեմ։ Բայց ես գիտեի, որ մարդիկ կարան հավատան, որովհետև իրականում ով ինձ գիտի, իրանք էլ են ասում, դու տարբեր ես, դու լրիվ տարբեր ես լինում, բայց… Ինքը դաժե օրվա մեջ է տարբեր լինում։ Հա, շատ տարբեր է լինում։ Բայց
հավոքում, ես նորմալ եմ։ Ես 3 անգամ ընկել եմ ավտոմեքենայի տակ։ Չէ, չեմ հավատում։ Լիքը բան եղել է, ես գիտեմ։ Այսինքն դու հիվանդանոցների դռները շուշուտ ես եղել, բայց ոչ պսիխուշկա։ Բայց սպասի մի վարկյան, հիշենք քո պատմությունները։ Հա, դու ունգել էիր մեքենայի տակ, բայց չեմ հիշում 3 թե չէ, բայց դու ունգել էիր։ Այո, հավատում եմ։ Ես չեմ։ Ես 3 անգամ մեքենայի տակ, առաջին անգամ Դիլիջանում շատ փոքր եմ եղել, մամայի ձեռը բաց եմ թողել ու փախել։ Նու, չեմ տենց եսի ոնց չեմ ընկել, բայց խփել է։ 2 անգամն էլ, մեկը ոտքս եմ վնասել, մեկը ձեռքիս են խփել։ Սենց սումկայով բոլում։ Ես շատ վատ ճանապարհ անցնող մարդ եմ իրականում, ես էլ գիտեմ։ Աշխատում եմ դուց։ Ինչ լավ է, որ միշտ ես ձեր հետ ճանապարհները անցնում եմ։ Չէ, հիմա արդեն, հիմա արդեն չեմ վախում, այդ վատը, որ ես վախ չունեմ, որ կընկնեմ մեքենայի տակ։ Վախը չէիր վախնում, արդեն դրանում, բայց աշխատում եմ նորմալ անցնեմ։ Ֆինանսական խնդիրների պատճառով ես աշխատել եմ մատուցող։ Ես հավատում եմ, ես չեմ կարծում, որ դու կամանչեիր, մատուցող աշխատեիր ու որևէ գումար ունենալու, վաստակելու համար դու կարայիր աշխատեիր։ Ես չեմ հավատում, ես չեմ հավատում։ Այո, Մարիամ, ճիշտ է։ Լուրջ։ Ես աշխատել եմ 16 տարեկանում իմ պապայի սրճարանում, ռեստորանում։ Եվ պապա շատ դեմ է եղել ու ես որոշել էի, որ ես գումար չեմ վերցնելու ծնողներից և գնալու եմ, աշխատեմ։ Բայց բացի դրանից ես աշխատել եմ նաև 2017-ին Life Cafe-ում իմ մոտ, երբ որ նոր էի ստեղծել բիզնեսը և ոտի կանգնացնում, այդպես ասած, երբ ես ինքս իմ հաճախորդներին սպասարկել եմ։ Երբ որ ես փոքր էի, ես շատ ուժեղ ձևով կծել եմ մի տղայի տուտուզը այն կարգի, որ ներկա պահին հնարավոր է, որ այդ տղան այդ հատվածում ունի շրամ կծածի։ Չեմ հավատում։ Ես հավատում եմ։ Իրականում հավատում եմ, որովհետև Մարիամ այդ պատմությունը պատմել է։ Դրանով հավատում։ Հիշում եմ, մի հատ ընկերուհի ունեմ, ինքն էլ ասեց, «Խ, ես տես բաներ պատմում, ամոթայ մարդ, ես երեխա եմ եղել, փոքր, մի 4-5 տարեկան հազիվ, նենց չի, որ ես մեծ եմ եղել ու բնականաբար հիմա ես տես բան չեմ անի»։ Չգիտեմ, իմ համար դա շատ զաբավնի, հետաքրքիր, ծիծաղելի պատմություն է։ Այդ տղան անցել է մեր սեղանի կողքով, աթոռով ինձ է կպել, ներողություն չի խնդրել, որը բացառվում է իմ, ոնց ասեմ, իմ կուլտուրայի մեջ, ինձ տենց են սովորացրել, բայց ամենաահավորը ինքը ինչ է արել, ինքը իմ սեղանից վերցրել է մի կտոր հաց, որը իմն էր, իմն է, իմ հացն է վերցրել, էլի ներողություն չի խնդրել ու չի հարցրել, դրա համար ես որոշել, հա, մեկ էլ ես իրան ասեցի, մի հատ ասա կներես ու հետ դիր, ինքը սենց արեց, իսկ իմ համար եթե մարդ անում ա սենց, յանի գնա, կամ իմ վրա գոռում ա, այն որ իմ ֆազերը մի անգամից սենց կծում ա։ Մենք հիշում ենք Արմինեի պատմությունը։ Այ, այո, ու պատմում էին մեր դայակները, դա ոնց ա եղել, ես սենց հետ եմ գնացել, ոնց են ցուլը, ոնց ա հարցակվում, այ սենց գնացել ես, ասում եմ, մենք ասեցինք ոչ
ոչ մի բան չանենք, հետևինք ինչա լինելու, ու ինչ ես անում, ասում ես, վազում ես, այնըր սենց ռազգեգով, այսենց կծում ես, շանպես, ասում ես, չէիր թողնում, մենք ինչ ասես անում էինք, ասում ենք թող, ու հետո մամային են պատմում, մաման ինձ էր պատմում, չէիր թողնում, ինքը գոռում, ոռնում, չգիտեր այդ տղեն ինչ անի, օգեցին, ասեցին, այսենց մի անգամից մի վարկյանում սևացած, սենց կապտացրած, ատամի սենց տեղերը մնացել էր, ու դրա համար ներկապահին կա մի հայ տղա, ով ունի շրամ այդ փափուկ հատվածում, որը ապահովել եմ ես, կներես։ Դպրոցական տարիքում ես անտանելի, անտանելի կրվարար էի ու իմ սաղ դասարանի տղաներին ծեծել եմ բոլորին։ Իմ դասխեք ասում էր, եթե ինչ-որ մեկը երեխա չունենա, դու ես ունենալու դասը։ Չեմ ավատում։ Իսկ ես հավատում եմ, նա ծեծել է ու շատ դաժանաբար տեղեր է խփել, ինչու համար ասել են, որ կարող է երեխաներ չունենա, ոչ մի դասարանի տղա։ Իրական Մարիամը ճիշտ է։ Լիլիթի մասին այսօր նորություններ բացահայտեցինք, չնայած որ այդքան էլ անկանխատեսելի բաներ չէր, քչից շատից ոնց որ հասցրել եմ ճանաչեմ իրան։ Ամփոփում ենք արդյունքները։ Սիրիկը ունի 3, սխալ պատասխան, Մարիամը 2 և 6 սխալ պատասխան ունի Լիլիթը։ Վերջապես գոնի մի տեղ չնած չեմ, ինչ եմ էլ եղել հաղթանակ, բայց ես վերջերս հաղթանակ չի եղել։ Ես մարդկանց լավ եմ զգում, երբ որ մարդիկ կամ խափում են կամ ճիշտն են ասում, ես դա զգում եմ, հետո ես մարդկանց կարողանում եմ հասկանամ մարդ ինչ ձևի է ու ինչին նա ինչ կարա անի իր կյանքում, ունակ չէ ասում են, իսկ ինչը չի կարա անի ու մտածելով բնականաբար ասում եմ, ես այն մարդկանցից եմ, ով լավ աշխատում է լոգիկայով, ուղեղով։ Եթե ինչ-որ մի բան պետք անել արագ ու շուտ այսենց, իմ համար դա դժվար է, բայց լոգիկա, մտածել, անալիզ անել, խարակտերիստիկա անել, դա իմն է, դրա համար իմ համար հեշտ էր ու շատ հետաքրքիր էր, ես սիրում եմ այդենց հետաքրքիր լոգիկայի հետ կապված փորձություններ։ Երկու ամիս շարունակ 8 մասնակից գտնվել են այս առանձնատանը։ Նրանք ունեցել են ուրախության և տխրության բազմաթիվ պահեր։ Նրանք հաղթել, ձեռք են բերել ու կորցրել են։ Նրանք հավատացել ու հանձնվել են, ու նրանցից մնացել են 2-ը։ Ով կարժանանա 2XL reality show-ի գլխավոր մրցանակին, 1.5 միլիոն դրամ կամ պլաստիկ անվճար միջամտություններ։ Շատ շուտով կիմանաք, թե ով է մեր հաղթողը։ Շատ շուտով դուք զարմանալու եք այն կերպարանափոխությունից, որը նա կրել է նախագծի սկզբից մինչ հիմա։ Նրանք չգիտեին, թե ինչ էր իրենց սպասում։